Բարև բոլորին, ձեր հետ է Չոբան Համոն։ Ես այսօր ծանոթացնելու եմ իմ գյուղի հետ։ Այո, այո, ես Չոբան Համոն եմ ու ծանոթացնելու եմ իմ գյուղի հետ։ Ավելի ճիշտ, ջունգլի հետ։ Սա իմ տունն է, ես ամեն օր գալիս եմ ստեղ, քնում եմ ու արթնանում եմ։ Իսկ ստեղ նստում եմ սրա մեջ ու երազում եմ իմ երազանքները։ Իսկ էս էլ ուզում էի անեի, էն էլ չեղավ, սա էլ չգիտեմ ինչ է։ Գնամ ծանոթացնեմ մյուս բաների հետ, տների հետ։ Դե ժողովուրդ ջան, հիմա կասեք, խի եք սենց վերև սարքել, դե չգիտեմ, գյուղապետն էր տենց որոշել, մենք ամեն օր ընկնում ջարդուխուրդ ընկնում ենք ու ելնում հազիվ բարձրանում։ Մեկը ընկնում է, մյուսն էլ հետևից։ Մի անգամ մեր գյուղի Գեղամը ընկել էր այստեղից։ Ես էլ չգիտեմ, խի ընկել էր գյուղի Գեղամը այստեղից։ Այ, էս ինչ անհարմար աստիճաններ ա, չեմ կարում հելնեմ վեր։ Բերեք էշտեմ գյուղապետի տունը ցույց տամ։ Գյուղապետի տունը, համը մեկ է մոռացա ասեմ, ես նինջա եմ։ Լավ, խաբում եմ, ոչ նինջա եմ, ոչ ոչ, սովորական մարդ եմ։ Ճիշտ է, էս տները քիչ են, սաղ բաներ ա չեն, բայց ես հիմի ցույց տամ։ Գյուղապետի տունն էլ, սպես, ինչ ասեմ, վեշեր չկան դրած, բայց ես կցույց տամ։ Ուր անի էդ անտեշ, գյուղապետի տունը ուր անի։ Էսա մտնեմ ցույց տամ։ Ան, էս էլ գյուղապետի տունը։ Ամեն օր երազում եմ սենց տուն ունենամ, որ այստեղից թռնեմ ջուրը ու ընկնեմ։ Ահա, այսենց ջուր ընկնում եմ, ճիշտ ա, վայ, ես լողալ չգիտեմ, սպասի հելնեմ ստուց ու հելնեմ։ Արա, խեղդվում եմ, արա, հեչ մարդ չի գալիս օգնի։ Հիմա նայեք ստեղից, ժողովուրդ ջան, ոնց ենք հելնում։ Ստեղից ձգվում ենք, ձգվում է, ախ, ոտս, տեսաք, ժողովուրդ ջան, որ ասում եմ, ընկնում, ջարդուխուրդ ըլնում ու հելնում։ Ստեղից, հետո, հա, հետո, չէ, ժողովուրդ ջան, հետո գալիս ենք ստեղ, տեղ չկա դաժե, որ հելնենք, հազիվ ենք հելնում ու գնամ։ Գնում ենք, ժողովուրդ ջան։ Դե ինչ, սկաններ մեր գյուղի, մեկ է մոռացա ասեմ, մենք մի հատ մեծ լոդկա ունենք, դիգե գյուղապետի լոդկեն է, ախ, ոտս։ Էդ էլ գյուղապետի լոդկեն ա, հեսա մի հատ գտնեմ ցույց տամ, ուր անի էդ լոդկան։ Այ արա, լը մի րոպե գտնեմ այդ լոդկան ու նայենք ինչ ենք անում։ Չհասկացա, այդ լոդկան ուր ա։ Հեսա գտնեմ ու մենք կշարունակենք։ Ժողովուրդ ջան, ասեցի, իրար հետ գտնենք, քանի որ ես հեչ, ժողովուրդ ջան, այսենց գնում ենք, այսենց գնում ենք ու լոդկեն երևի ան, հես էլ մեր պուչու լոդկեն ա։ Էս մեր շատ սիրելի լոդկան ա։ Մենք ստուց հազիվ հելնում ենք ու բարձրանում։ Այ։ Հետո նայում ենք սունդուկի Հետո գալիս ենք ստեղ, պառկում, քնում, կայնի նայում գյուղապետը սնդուկի մեջ դզեց, թողել է թուր։ Էս էլ իմ թուրը կեղնի։ Հետո իջնում ենք ու գալիս ենք ստեղ, հեչ մի բան էլ չկա։ Բայց պտի տնենք։ Գալիս ենք ստեղ, ելնում է, էստեղ բան կա, չէ, չէ, էստեղ էլ չկա, գալիս ենք ստեղ ու վերջ։ Նավապետը գալիս ա ու լողում ա, էս էլ ստեից մի մարդ նայում ա։ Իսկ էդ մարդը ես եմ, ամեն անգամ սենց գալիս եմ ու էս պահին ընկնում եմ։ Երբ այդ ժամանակ Չոբան Համլետը իրան բռնին և տարան մի հատ քաղաք։ Ա, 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 Ոյ, ալե էս ինչ էր, հելա օդ, կայնած մնացի ու ընկա վար, չհասկացա, էս թուրի ձեռիս, էս ինչ ա, էս ինչ դիմակ ա, լավ ինչ որ այա, հələ մի րոպե, չհասկացա, էս ուրտեղ եմ, էս Երևանը չի՞, հա էլի Երևանն ա, էս ինչ մեծ լույս ա, չգիտեմ, էս ինչ ա, էս մեքենա ա, էս ինչ ա, էս Իսկանդեր ա, էս ինչ ա, ստե նստում են ու քնում, ես չեմ ճոգում, էսի ուրտեղ եմ հայտնվել, էս ինչ շենք ա, չգիտեմ, հələ մի րոպե, հələ բերեք ուսումնասիրենք, էս ինչ ծաղիկ, ախ, արա, էս ինչ փշոտ ծաղիկներ, էս ինչ ա, արա երևի էս էլ էն որ ասում են ամոթից գետինն է մտնում էդ ա, ա, չէ, չէ, ես վախում եմ, թե մտնեմ, սպասի մի հատ, այսենց գետին նայեմ ու սենց մտնեմ, վախում եմ, բայց, հələ մի րոպե այսենց գամ, ա, էս ինչ ա, արա սատանա, այ, արա, էս ինչ ա, վախում եմ, էսի երևի ամոթից գետինը մտնել, ա, չէ, չէ, ես այնտեղ չեմ գնա, արա էդ ինչ ա, արա, ես վախում եմ, էս ով ա, բարև ձեզ, էս Երևանում եմ ես, հն, Здравствуйте, как дела? Էս ինչերեր եք խոսում, արա, էս վրացի ա, չէ, չգիտեմ, այ արա, սրանցից ավելի լավ ա հեչ բան էլ չհարցնեմ, չգնամ մի հատ հարուստի կայֆեր անեմ, փող աշխատեմ էս Երևանում, արա, вообще էս ուրտեղից եմ հայտնվել ստե, ես էլ չգիտեմ, էս ինչ ա, էս լուսամուտներ ա, հələ մի րոպե մտնեմ ստե, էս ինչ շենք ա, այ, էս ինչ շենք ա, հələ մի րոպե մտնեմ, օրա, էս ինչ ա, օրա, էս իմ տնից էլ լավ էլ տուն ա, էս ինչ ա, տեղից ընկի վար, էս ով էր, լավ, հուսանք ոտս չեմ, ախ, օխ, արա, էդի, գիտես ինչ ա, ինչ է, օր, ես չգիտեմ ինչ է, էս ինչ է, այսի սենյակ է, կեղնի ստեղ մնամ, ստեղ շատ լավ սենյակ է, ստեղ շատ լավ սենյակ է, ես էս սենյակը շատ կսիրեմ, արա, ցադել ես, արա, դա չի սենյակը, լավ, հա, էհե, հասար, հա, հասել եմ, բայց մի բան հարցնեմ, ասեք, դուք որտեղից եք ինձ տեսնում, դե մենք կամերաներով ստուգում ենք, արա, հələ մի հատ գրագետ խոսա, կամերան ո՞րն ա, Էս ինչ է լավ կռավատ ա, ես երազել եմ սենց երկու հատանոց կռավատ ունենամ ու մեջը թրթռամ, այ սենց։ Մեկ, երկու, ահա։ Լավ է, սպասի գնամ, էս ինչ լավ սենյակ ա, արա, էս ինչ ա։ Հələ մի րոպե։ Հա, էս երևի ուրիշի սենյակ ա, բայց հետաքրքիր ա, սրանք լրիվ դեբիլ են։ Խի են ուրիշի սենյակը բերե իմ սենյակին կորցրել։ Չեմ է ճոգում, էս ինչ ա։ Էս ինչ ջուր ա, էս որ քանդեմ սաղ ջրհեղեղ կլնի, չգիտեմ։ Էս ինչ ա, էս ինչ բարձր ա, էս վախում եմ ստուց։ Սպասի թռնեմ, բայց վախում եմ։ Ախ, արա, էս ինչ ա, արա, լավ էլի։ Հե, սպասի հելնեմ, արա, ժողովուրդ ջան, ասեցի լիֆտը նստեմ, էն էլ փչացած ա, ասեցի լիֆտ արի, լիֆտ արի, ուր ես լիֆտ արա, չեկավ արա, էս ինչ ա, երևի միայն իրանց են լսում, ա։ Ա, հելնեմ ֆրամ, սպասի, ստե էլի մարդ կար, չէ՞։ Մենք ձեզ լսում ենք։ Հա, որ գա, բանը, էն աշխատողը, դուք գումարը կտաք։ Լավ, լավ։ Արա, ճիշտ է, էս գումար պետք է ստանամ։ Արա, որտեղից, արա, ես չգիտեմ, որտեղից ստանամ, էս ինչ ա, էս երևի սենց գնում ես ու ընկնում ցած, էս ինչ ա, էստեղ կոնքա են կպնում մարդիկ, հի, հի, սենց ֆռում ու գնում են, էս ինչ ա, էս ինչ ա, ա, էս ինչ դինամիտ ա, էս, ես սրա հետ գործ չունեմ, էս ինչ ա, հա, էսի Եղնիկի ձմեռ պապն ա, հա, Եղնիկի ձմեռ պապն ա, էստեղ ինչ պլաշատ կա, չգիտեմ, լավ է, սպասի հելնեմ, էն ինչ ա, լավ է, դրան չեմ անդրադառնա, էս ում տունն ա, չեմ կարա մտնեմ, էս ինչ ա, հələ մի րոպե, ախ, արա, է, էս ի, լույսերը վառավ, մի րոպե, ի, սխի չի անջատվում, անջատվի, արա, էս սրանք ինչ են, արա, լավ է, վերջ այսօրվա վիդեոն այսքանն էր, ձեր հետ էր Չոբան Համլետը, հələ մի րոպե, լավ է, չեմ ուզում վիդեոն վերջացնեմ, հələ մի րոպե, էս ինչ զապրավկա ա, հն, ստե մարդ չկա, ես չեմ ջոգում, էս ինչ ա, ի, բարև, թութակ, հələ մի րոպե, էս ինչ խոզ ա, էսի վայրի խոզ ա, էս ա ինձ կուտի, չէ, չէ, պետք չի սրա մոտ գնալ, մարդ չկա, հա, ստեղ ա, ախպերս, պրոստը դու ինձ չես ստենում, արա սրանք գիժ են, արա, որ կողմն ես, ստեղ եմ, ստեղ եմ, հա, տիա, ստեղ ես, էս կանաչ կարմիր կապույտ բանի մոտ է, ահա, դե բե դու ինչ ախա մի փող կաշխատիս, էս ինչ է, հեն, չէ, չգիտես, չէ, երկու մե բան եմ անում, ինձ փող են տալի, լուրջ ես ասում, սպասի, ես է հեշկեմ, ամեն գիշերվա կով են գալիս երգում, լավ, սպասի, ես է, սպասի, ես է կամ ստեղ երգեմ, կամ չէ, կանի հեռու գնամ, թե չէ Յանից կգողանամ, դե երգեմ, ինչ երգեմ, հələ սպասի, ես թազա բան պետք ա երգեմ, հա, հա, Համլետ, Համլետ, մոտանի, չոման Համլետ, մոտանի, արա, չէ, էսի չի, Հա, էս իմ սիրած երգերից ա։ Շամինամինա, հե հե, Համլետ ձյաձյա, հե հե, շամինամինա, Համլետ ձյաձյա, Համլետ ձյաձյա, չէ, արա, 5 ժամ ա նստած եմ, հեչ մի փող չեմ աշխատում, բայց ես եմ ուզում երգեմ, սպասի։ Շամինամինա, հե հե, չոբան Համլետ, հե հե, շամինամինա, սանգալե օշա, շիմա արա հելա, արա դե չէ, օրը էս ինչ ա, արա, լավ է, չգիտեմ։ Էս ինչ ա, էս զարդարած եղևնի ա, էս ինչ ա, թե էս ուտելիք ա, լը սպասի։ Այ, արա չէ, արա, ես սրանցից վախում եմ։ Արա, էս խոզը ինչ գործ ունի եղևնու մոտ, չգիտեմ։ Լավ է, այսօրվա վիդեոն այսքանն էր, ձեր հետ էի ես, Չոբան Համլետը, պակա-պակա։